Առիթը միջոցառում է, որը կազմակերպվել է Business France։ Business France est l'agence française chargée du développement des entreprises françaises à l'étranger. Business France, որը ուրեմն կազմակերպություն է, որը ստանձնել է միջազգային ասպարեզում ֆրանսիական ձեռնարկությունների զարգացմանն աջակցելու գործընթաց։ Et je suis très heureux d'accueillir Marthe Dockey-Macroff, qui représente aujourd'hui Business France et qui est spécialisée dans le domaine des vins et spiritueux. Եվ շատ ուրախ եմ այսօր ձեզ ներկայացնելու ուրեմն Մարթը Դոկեն Մակրով, որը ներկայացնում է Business France-ի գինեգործության եւ ոգելից խմիչքների ուրեմն հատվածին վերաբերող գործունեություն։ Aujourd'hui, c'est 22 produits, vins et spiritueux qui sont proposés à votre dégustation. Այսօր որպես համտես ձեզ առաջարկվում են 22 տեսակ գինիներ եւ ոգելից խմիչքներ իբր։ Et je suis très heureux parmi les marques présentes que nous ayons des représentants d'Aquilée et des grands chais de France. Եվ շատ ուրախ եմ, որ ներկայացվող տեսականու մեջ ներկա են Les Grands Chais, այդպիսի ապրանքանիշով ընդհանուր գինեգործական խոշոր ձեռնարկությունը եւ Aquilée գինեգործական ընկերություն։ Une ambassade de France partout dans le monde, c'est aussi une maison du vin. Դեսպանատուն Ֆրանսիայի աշխարհի տարբեր երկրներում նշանակում է նաև գինիների համար հատկացված տուն, հարկաբաժին։ Les Français sont très attachés aux produits et aux traditions viticoles de leur pays. Ֆրանսիացիները մեծ կապվածություն են ցուցաբերում իրենց երկրի, այսինքն Ֆրանսիայի գինեգործական ոլորտում ձևավորված ավանդույթներին։ Et comme en France, on joint toujours la pratique à la théorie, ceci est même inscrit dans la loi. Եվ քանի որ Ֆրանսիայում շատ հաճախ գործնականը բնականաբար զուգորդվում է նաև տեսականի հետ, այս մոտեցումը ամրագրված է նաև օրենքով։ Puisque le code rural dit que le vin, produit de la vigne, les terroirs viticoles font partie du patrimoine culturel, gastronomique et paysager protégé de la France. Ինչու, որովհետև գյուղատնտեսության վերաբերյալ օրենսգրքում եւս դրույթով ամրագրված է, որ գինի խաղողից ստացված մթերքները գյուղատնտեսական, մանավանդ գյուղատնտեսական, խաղողագործական նշանակության հողերը Ֆրանսիայի կողմից պահպանվող պատմական, մշակութային, գաստրոնոմիական ժառանգության մաս են կազմում։ En France, le vin est le premier secteur agricole en valeur. Ֆրանսիայում առաջատար ուրեմն ճյուղերից մեկն է մեծ նշանակություն իր ակտիվում գրանցած գինեգործությունը։ La France produit 16% du vin mondial. Աշխարհում գինու ուրեմն արդյունաբերության, արտադրության ներողություն 16%-ը բաժին է հասնում Ֆրանսիային։ Et les exportations françaises de vin représentent 30% des exportations mondiales. Իսկ ֆրանսիական գինիների արտահանումին բաժին են հասնում աշխարհի մակարդակով, համաշխարհային մակարդակով 30%։ C'est pour cela que nous avons toujours à cœur de conquérir de nouveaux marchés, y compris l'Arménie, un pays où on sait apprécier le vin. Երևի թե պատճառներից մեկն էլ դա է, որ մենք նպատակ ունենք նաև այս մեր ուրեմն ոլորտում ներառել նաև Հայաստանը, ինչու հաշվի առնելով Հայաստանում ձևավորված պատմական ավանդույթներն այս ոլորտի։ Car outre un marché d'amateurs, l'Arménie est également une plateforme vers un marché beaucoup plus vaste, le marché de l'Union économique eurasiatique. Ինչու, որովհետև բացի ուրեմն առևտրային գործընկեր լինելուց զատ Հայաստանը ավելի ընդգրկուն, ընդարձակ դերակատարի ուրեմն առաքելություն ունի ստանձնած, ինչու, որտեղ հնարավորություն է տալիս նաև նկատի ունենալ Եվրասիական տնտեսական միություն եւ այլ շուկաներ։ Et d'ici 2 jours, l'Arménie signera son accord de coopération renforcé avec l'Union européenne, facilitant les échanges entre l'Arménie et l'UE. Եվ ընդամենը 2 օր հետո Հայաստանը կստորագրի Եվրամիության հետ համընդգրկուն խորացված առևտրի այդ պայմանագիրը, որով կդյուրացվեն առևտրատնտեսական հարաբերությունները Հայաստանի եւ Եվրամիության միջև։ Donc cette dégustation sera une occasion très agréable, je pense, pour nous de prospecter le marché arménien, mais aussi de nouer de nouvelles coopérations. Եվ այս իմաստով կարծում եմ, որ այս համտեսը
լավագույն առիթը կլինի ոչ միայն հերանեկարները ուսումնասիրել հայկական շուկայի, այլ նաև ստեղծել, հյուսել նորանոր համագործակցությունների հերանեկարներ։ Donc je vous souhaite une excellente dégustation et on va permettre à chaque producteur de se présenter et également à Marc de présenter les autres produits. Merci Եվ beaucoup. ձեզ բոլորիդ հաճելի համտես եմ ուրեմն ցանկանում, շնորհակալություն եմ հայտնում եւ Մարտային տանք առիթը, որպեսզի ինքն էլ ներկայացնի իր բաժին ուրեմն դերակատարություն, այդ թվում նաեւ մի շարք ուրեմն այստեղ գինի արտադրողներ իրենք իրենց արտադրանքի մասին կխոսեն։ Моя работа – это помочь французские предприятия экспортировать французское вино и французские спиртные напитки в Россию и теперь сегодня в Армению. Поэтому сегодня мы организовали эту дегустацию. Эта дегустация называется Tasting France. Tasting France – это лабель, который запустил Министерство сельскохозяйства. И такие дегустации Tasting France уже есть в более 70 странах в мире. И в первый раз в этом году в Ереване. Мы очень рады представлять 4 компании. Первая компания была компания Dietrich, вино Акиле из Эльзаса. У нас тоже крупная группа, которая называется Les Grands Chais de France. У них есть их собственные вина, которые они производят, и тоже у них мерхандайзов. Поэтому у них есть огромное количество сортов вин. У нас еще есть компания Вино Декомб. Это тоже крупная компания. У них есть, они существуют с 1905 года. У них есть исторический, они исторически производят вино в Божоле, Côte-du-Rhône, и теперь у них есть тоже виноделие на юге Франции. И четвертая компания называется Armagnac Castarède. Armagnac это что? Armagnac это регион, который находится на юге Бордо. Вы, наверное, знаете регион Коньяк, который очень знаменательный в мире. А есть тоже еще этот регион Армагняк. И этот спиртный напиток во Франции очень, все его знают. Это регион Д'Артаньяна, который вы, наверное, тоже знаете. Вот. Это крепкий напиток, который тоже изготовлен из винограда с двумя дистилляциями. Вот. У дома Кастареда есть 10 миллизимов. Вот. И госпожа Кастареда ищет импортера в Армению. Вот.